Այժմ Արցախում ծառայող եղբորս Թորանը Նարեկին, Գողանչ Զարտունքի, չքնեք քաջեր հայոց աշխարհի, նաև կդրիշներ հերուս Սմուրքի, գալի ոհմակը խավարն է սիրում թաքստոցներում դավադիրների, չքնեք հայեր Արցախ աշխարհի, և դուք մարդիկներ մեր սահմանների, մեր ոսոխները կացինն են սրում, բազմացնում ցեղը սահարովների, թող հնչի ձայնը սիրուր հայերի, իմանանք հարգը արիական ազգի, չգտնենք սխալը մեր անցած դարի, որ չի շտկվում 101 տարի. Նշան Եղյան, Ավիլ 14-12 թիվ Փասադենա, Կալիֆորնիա։